Այսօրվա իշխանությունը գտնվում է ավտորիտար իշխանության, ավտորիտար բնույթ ունեցող իշխանության քրոնիկ հիվանդությունների մեջ։ Դրանք յուրաքանչյուր մարդ, ով գիտի ինչ է ավտորիտարիզմը կամ եզրային խաղը ժողովրդավարության ու տոտալիտարիզմի միջև, պետք է հասկանա, որ այսօրվա իշխանությունը ուղղակիորեն մտել է ավտորիտար, ավտոկրատական ռեժիմի շատ դասական վարքաբանության մեջ։ Փորձենք մարդկանց շատ ավելի պարզ բառերով։ Հիմա գալու է մարդկանց պարզ բանը, վախ։ Վախ իշխանության կորստից, վախ լեգիտիմության պակասից, ադեկվատ, հիմնավորված, տրամաբանված գործիքներով պաշտպանվելու անունակություն, հա, Լիդիայի դեպքը կամ բոլոր մեր քաղբանտարկյալների դեպքերը խոսում են նրա մասին, որ այստեղ այլևս չկա իրավունքի գերակայության, դրան հետևելու, դա պահելու խնդիր։ Որովհետև դրանք գործիքներ են, որոնք որ մեծ ճոխություն են այսօրվա իշխանության համար, իշխանությունը պահել այդ գործիքներով կամ հաշվի նստել այդ երևույթների հետ։